Անվտանգային խնդիրներ ունեցող Հայաստանը չի կարող ընտրություն անել Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջեւ։ Հայաստանի դիրքավորումը պետք է բխի խաղաղության հաստատման շահից։ Հակամարտ կողմերից մեկում Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնությունն է, այսինքն քայլերը պետք է բխեն այդ հիմնադրույթը հաշվի առնելով։ Փորձագետները դժվարանում են ասել, Հայաստանը դեռ ինչքան կարողանա պահպանել չեզոքությունը։ Ուսանավել Երևանի համար բավականին բարդ է լինելու, եթե իրավիճակը շարունակվի այսպես ձգձգվել, այստեղ իհարկե կողմնորոշվելու պարտադրանք լինելու է Հայաստանի եւ մնացածի առջեւ, ցավալի ընտրություններ են։ Ես կարծում եմ, որ Հայաստանի ռազմական աջակցության խնդիր չի առաջանա այս հակամարտության ընթացքում։ Ռուսաստանի կողմից հապկի դիմելու մեխանիզմ առայժմ չկա, կարող ռազմական գործողություններն ընթանում են Ուկրաինայի տարածքում։ Միջազգային արձագանքն անհամեմատելի կոշտ է հիմա, քան ընդամենը 1.5 տարի առաջ 44 օրյա պատերազմի ժամանակ։ Ուկրաինացին ինքն էլ իրեն դիրքավորել է, որ ես Եվրոպա եմ։ Մենք բավականին տարբեր ենք եղել քաղաքական նշանակության առումով, որովհետև մենք ինքներս ենք մեր քաղաքական նշանակությունը ձևակերպել Եվրոպայի համար։ Ռազմական գործողությունների ծավալմանը զուգահեռ Ուկրաինան և Ռուսաստանը փորձում են բանակցել։ Հայ փորձագետները դժվարանում են կանխատեսել հետագա զարգացումները։ Երկու երկրները կռվում են տարբեր միջոցներով՝ ռուսական տանկերի դիմաց, ուկրաինական պարտիզանական խմբերն են։ Ցանկանում են և Ռուսաստանը և ամբողջ ուրեմն աշխարհին ցույց տալ, որ ընդհանուր համաժողովրդական պայքար եւ ուկրաինացին մինչեւ հնարավոր վերջին պահը պատրաստ է պահանջել եւ պաշտպանելու իր հայրենիքը եւ երկրորդ իհարկե ռեսուրսների պակասը։ Պարտիզանական գործողություններով եւ կոմունիկացիաների վրա ռուսներին մաշում են, չէ՞, ստիպում են պլանները հետաձգել, դանդաղեցնել իրենց գործողությունները։ Գերտերություններն էլ Ռուսաստանին ջլատում են տարբեր պատժամիջոցներով։ Ըստ փորձագետների Հայաստանն ամեն ինչ պետք է անի, որպեսզի հնարավորինս խուսափի այդ պատժամիջոցների ազդեցությունից։ Ակնհայտ է, որ արևմուտքը նաև ըստ էության չի խրախուսելու այն քաղաքականությունները, որոնք թույլատրում են իրենց սանկցիաների ազդեցություն։ Ուկրաինայում ծավալվող ռազմական գործողությունները առավել տեսանելի դարձրեցին անվտանգային խնդիրները մեր տարածաշրջանում։ Այս փուլում անվտանգային ռիսկերը Թուրքիայից եւ Ադրբեջանից նվազագույն են։ Այդ ռիսկերը կարող է ավելանան այն դեպքում, եթե հակամարտությունը խորանա։ Բացառել թուրք-ադրբեջանական տանդեմի ռիսկերը ռեգիոնում ընդհանրապես չեմ կարող։ Եվրամիությանը անդամակցելու հայտ այսօրերի ներկայացրել է ոչ միայն Ռուսաստանի հետ փաստացի պատերազմի մեջ գտնվող Ուկրաինան։ Վրաստանը ևս դիմել է Եվրամիությանը թեկնածուի կարգավիճակ ստանալու համար։ Հայ փորձագետները հավանական չեն համարում այս փուլում այդ երկրների անդամակցությունը Եվրամիությանը։ Հայկ Մագոյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+